աշխատել եմ ավտոդողերի գործարանում 79 թվի դեկտեմբերի 11-ին խեղում եմ ստացել ձեռքիս 4 մատերի կորուսնա Ну, Փոշակին առնդը նշանակվում է, ասենք, անաշխատանուկության տոկոսներ։ Մինչև 97 թիվը ստացել ենք, հետո որ գործանը քանդրտվեց բանարից, 97 թվից առեսօր էլ չեմ ստացել։ Անից չիմանալով։ Մի մեծ գումար չէր, ամիսը 1600-2000 դրամ էր, բայց այսքան տարվա ընթացքում համարյա 1 միլիոնին մոտ 895000 հավաքվել է արդեն։ Դատարան դիմել ենք, մի քիչ ուշացով մենք ուշենք իմաստը, դատանը հայց հարցարացի համար էլ, մեզ ցուցակում ընդգրկել է, բայց հեսա երևի 2 տարի կլինի, հելը որ անընդհատ ինչքան բան ենք ներկայացնում, դիմում ենք, ասում են փող չկա, հետո կլինի, մենք էլ առուս ամիս, մինչև առեսօր։ Ես էլ առուջական պրոբլեմներ ունեմ, բան ունեմ, բայց ասենք չի լինում, էլի, հելը որ չի լինում։ Դիմել եմ ազգային ժողով, տեղյակա Կոյրուն Նահապետյանը, տեղյակա Տարոն Մարգարյանը, տեղյակա նաև Անահիտ Բախշյանը, բոլորը տեղյակ են այդ մասին։ Հիմա մենք չգիտենք, մենք ուղղակի խնդրում ենք մեր մարդկային օրենքը պաշտպանել, օգնեք մենք մեզ կարողանանք պաշտպանել մեր երկրում։ Ամենը 5-6 հոգի ենք մնացել։ Ցուցակը կա մոտը։ 5-6 հոգի, բոլորը մահացել գնացել են։ Հիմա մնացել ենք 6-7 հոգի, այս 6-7 հոգու, այս 6-7 հոգի այդ գումարներ տվեք, էլի մեղք են։ Ինչքան է կազմում գումարը։ Կազմումը գումարում է կազմում ամեն մեկին 750,000, 800,000, այդքան գումար է մինչև հիմա հավաքվել։ Հիմա մեզ անհրաժեշտ է այդ փողը։ Ես խնդրում եմ։ Վերջին պատասխանները բոլորը թղթերը կա, բոլոր պատասխանները կա, բոլորը ասում են, որ պիտի տանք։ Ասել են, որ պիտի տան, ասում են, պիտի տանք, այս քանի տարի ասած, բոլորը ուղարկում են Չիչյան Արսենի մոտ, Չիչյան Արսենը, Սննկության գործող, հիմա իրան են, կառավարիչն է, ուղարկում են, ասում են, փող չեն փոխանցում, այնինչ լրիվ տալիս են։ Ես ստեղ ենք մի քանի անգամ դրել եմ ազգային ժողով, զբաղվել է Նաիրա Զորաբյանը անձապետ գործով, հա, ես ասում եմ, մի հետ փողը տվեք, ես ի վիճակի չեմ ապրելու, ինձ հիմա 400,000 դրամ փող են ուզում, բժիշկը, ուզում ասում որ ոտքը կդրի։ Ոտքի խնդիրը առաջացել է հենց աշխատելու տարի։ Այո, ընդեղից էլ առաջացել, մատերել է կդրել, եւ այլ, եւ այլ։ Խնդրում եմ ինձ գոնե այդ փողը տան, դնտի փող անեմ, եթե ոչ, կգամ, մերկորից հետո ստեղ հրապարակում ես ինձ կրկից եմ։ Այ նոր կասեն, ինչու համար էին հարձակվել, միլիցերքի վրա, ինչի համար էին որ։ Սարբազյան ժորը։ Սարբազյան ժորը։ Դուք թոշակ ստանում եք։ Այո, ստանում եմ, 34,000 դրամ թոշակ եմ ստանում, բայց սա իմ հասանելի 24,000 էլ մենք ենք ստանում թոշակ։ Իմ ասանը, ես աշխատել եմ 24,000 թոշակ ենք ստանում։ 36 տարի շինի զավոդում, ամբողջ կյանքս ստացել եմ։ 24,000-ով եկեք։ Ոչ բնակարանից եմ օգտվել, ոչ մի մենակ առողջությունս եմ քայքայել։ 24,000 տվեք ձեր իսկական այդ մերը ստեղծած գործարանն է, հիմա ծախել եք, ծախում եք մեկը մեկի վրա, տվեք մեր փողը, մենք ուրիշի սպան չենք խնդրում, մեր արյան փողն ենք ուզում, մեր այլան փողն ենք ուզում, ուրիշ բան չենք ուզում, մենք ոչ էլ… Եթե ինչ-որ մեկին զրկում ենք իր հացից, ասում ենք նախարար կամ Սերժ Սարգսյան, քո հացի փողը բեր, մենք ուտենք, չէ, մենք դա չենք ուզում, մենք մեր այրան փողն ենք ուզում, որ տանջվել է, չգնացած բանակ աշխատել է այդ գործարանում, կյանքը դրել այդ գործարանի վրա, մինչև հիմա 57 տարեկան այդ գործարանի վրա եղել, դարել է հաշմանդամ այդ գործարանում, մենք այդ գումարն ենք ուզում, այրան փողն ենք ուզում, ուրիշ ոչինչ, օգնեք ստանանք։